Բարև ձեզ, բարի գալուստ, պարոն Փաշինյան։ Անչափ շնորհակալ ենք, որ այցելել եք մեր գյուղ։ Ես եմ Ես կորցրել եմ մորս առողջությունը մեկ ամիս հարկադիր իմ մայրիկին 86 տարեկան տանից դուրս է հանել։ Ես օրենքի սահմաններում ուրիշ ոչինչ չեմ, խնդրում եմ հետամուխ լինեք, էլի, խնդրում եմ, աղաչում եմ, պարոն Մի րոպե, այդ նամակը մի հատ տվեք, էլի, տվեք, տվեք, տվեք։ Տիկին Գալա, այս նամակը ձեզ հետ է կապված։ Արդարադատության նախարար։ Շնորհակալությանս խոսք ասել, որ այցելել եք մեր գյուղ։ Շնորհակալ ենք, որ մեր գյուղը եւ Հայաստան Հանրապետությունը այսքան դուխով կարողանում եք այլ երկրների հետ համագործակցել, կարողանում եք այս եռագլուխների դեմ պայքարել։ Շնորհակալ ենք, որ մեզ բերել եք խաղաղություն, նվիրել եք մեր երեխաներին, մայրերին, բոլորին խաղաղություն։ Շնորհակալ ենք, որ թոշակառուներին այսքան լավ եք վերաբերվում, նախկինում չի եղել։ Ամենուր ուր քայլում եմ, թոշակառուները շնորհակալություն են հայտնում։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ ենք, որ մեր ազգի մասին մտածում եք։ Անչափ շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Որ հասարակ ժողովրդի կողքին եք, գլխավորը որ հասարակ ժողովուրդը ձեր կողքին ու ձեզ հավատում է։ Իսկ եթե մարդը հույսը, հավատը, սերը կորցնում է, այդ մանանեխի հատիկի չափ ասում է հավատք ունեց, հիմա մեր հավատքը այդ մանանեխի հատիկը դուք եք։ Այո, բայց ես մի ձեր արտահայտության մեջ մի բառ չեմ ընդունում, հասարակ ժողովուրդը հասկացությունը ինձ հասկանալի չի։ Ժողովուրդը, եթե հասարակ, ես էլ եմ հասարակ ժողովուրդ։ Ես հասարակ ժողովրդից մեկն եմ, բայց ժողովուրդը հասարակ չի, քաղաքացի, ժողովուրդ, հասարակ բառը իմ կարծիքով ընդհանրապես կապ չունի այդ հասկացությունների հետ։ Ժողովուրդը, պետություն, մենք ասում ենք, ժողովուրդը բարձրագույն տերա եւ իշխանությունը Հայաստանում։ Ոնց կարա ժողովուրդը Հայաստանում լինի հասարակ։ Հասարակը կարա լինի այն ժողովուրդը, որ ոչ մի բան չի որոշում։ Հայաստանում ամեն ինչ որոշում է ժողովուրդը եւ առաջիկա ընտրություններում էլ ամեն ինչ որոշելու է ժողովուրդը։ Եւ ժողովուրդը ինչ էլ որոշի, մենք այդ որոշման հնազանդ կատարողն ենք։ Պարզապես որ որպես ես, որպես Հայաստանը վերջին 8 տարիներին առաջնորդած անձ, ինձ իրավունք եմ վերապահում նաև ժողովրդի հետ կիսել որոշ գաղափարներ, ինֆորմացիաներ, էմոցիաներ եւ հորդորով, կոչով, խնդրանքով հանդես գալ։ Կարամ խնդիրը առաջ բերեմ։ Ես ցավում եմ։ Առաջինը, որ պետության առաջ այս խնդիրը բերում եմ իմ Հայաստան երկրի վերաբերյալ։ Խնդրում եմ ժողովուրդ հաշվի առեք, որ մենք ժամանակի խնդիր ունենք, պետք է։ Մեր գյուղում ապրում են բազմաթիվ հնդիկներ, որոնք անչափ շնորհակալ են ձեզանից։ Իմ աշխատողն է 3 տարի աշխատում է ինձ մոտ, լսելով ձեր մասին, անձամբ ուզում է շնորհակալություն հայտնի, որ Հայաստանը այսքան խաղաղ է, այսքան ապահով է, աշխատատեղ ունենք։ Ժամանակին բոլորը գնում էին այստեղից աշխատանք փնտրելու, իսկ հիմա գալիս են մեզ մոտ։ Շնորհակալ ենք ձեզ։ Ոչ միայն Հնդկաստանից, ամենատարբեր տեղերից։ Ես մի հարց ունեմ, անձամբ իմ խնդիրներն են։ Անձնական հարց է, գուցե օգնականը մոտենա։ Ես շատ ուրախ եմ, որ այս պահին հանդիպում եմ ձեզ։ Եթե կան աշխատակազմներ, եթե կան աշխատակազմներ, թող լսեն իմ խնդիրը։ Օգնականներից ով կան։ Ես մի պարոն Սախանյան, իմ օգնականն է պարոն Սախանյանը։ Ես բոլոր այս պետության ղեկավար անձանց դեմ խնդիրներ ունեմ։ Ես բնակվում եմ Արբատ գյուղում։ Չկա տարի, այդ 20 տարուց ավել, որ իմ հողատարածքներում ջուր լցվի, դիմում եմ ջոյի պետին, դիմում եմ Հիմա գիտեք ինչ, համ օգնականն է ստեղ, համ ջրկոմի նախագահն է ստեղ։ Ունեմ դիմումներ, որ միշտ ինձ են մեղադրում։ Ջրկոմի նախագահն է ստեղ, մի հատ ինֆորմացիան վերցրեք, փոխանցենք իրան, թող տեսնեն ինչ նկատի ունի։ Բոլոր ղեկավարությունը, եւ գլխավոր ոստիկանությունը, եւ ազգային ժողովը, եւ մարդու իրավունքը, եւ հանրային պաշտպանը, մենք կվերցնենք ձեր տվյալը։ Բոլորը ինձ են մեղադրում։ Ում քարտեզ նվիրենք ու գնանք ժողովուրդ։ Պարոն վարչապետ, բարև եղբայր։ Ոնց եք։ Աջան։ Քարտեզ չէի ուզում։ Ա, ոչ է։ Ժողովուրդ, իմիջիայլոց օրվա վերջ հաճույքով։ Ինչ։ Մենք ձեր հետ ենք, բուկլետ ենք։ Բուկլետ, բուկլետ խնդրեմ։ Ա, բուկլետ մի հատ էլ Բուկլետ, ով ա ուզում բուկլետ։ Փաշինյան, մի հատ նկարվեք։ Խնդրեմ։ Քարտեզը։ Բուկլետ եկեք դուք տվեք, բոլորին տվեք բուկլետ։ Խնդրեմ։ Ձեզ հաջողություն մաղթում։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, մեզ եւ ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, սա Արծվաշենն է, չէ՞։ Այո, իհարկե։ Մի հատ մեր աղջիկը թող շնորհակալությունը ձեզ հայտնի եւ նկարվի ձեզ։ Խնդրանքով է ես դիմեմ։ ասեմ, էլի ծախքի բիզնեսի հետ կապված։ Շուկաները շատ են խանգարում, համ մանրածախ, միջին, այսինքն մենք որպես վերավաճառող չենք կարող ռեալիզացնենք, շուկան մեր հետ հավասար վաճառք է անում։ Մեծածախ շուկան նկատի ունեմ։ Որ մեծածախ շուկաները ունենք, ստադիոնում է գտնվում, այստեղ Չարբախում է գտնվում, այսինքն Իսկ դուք ինչ ձևի, դուք մեծածախ չեք։ Չէ, մենք խանութ ունենք, խանութում վաճառում ենք այն գնով, ոնց որ շուկան է սկսել վաճառել։ Շատ լավ։ Տենց խնդիր կա։ Հա, էլի մի հատ վերանայեք։ Շատ լավ, Շոր ջան։ Բելգիայից ձեզ ողջունել են։ Շնորհակալ եմ։ Ողջուններ Բելգիային, բայց սպասում ենք ձեզ Հայաստանում։ Հեռավոր Ավստրիայից, պարոն Փաշինյան ջան, Ավստրիայից։ Այո։ Հեռավոր Ավստրիայից, Բելգիայից, Ֆրանսիայից, Գերմանիայից հայ համայնքը սատարում է ձեզ, ձեր կողքին, Շնորհակալ եմ։ գալու ենք, ընտրելու ենք միանշանակ համար 16-ի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ։ Պարոն վարչապետ, այդ ձեր գլխի քարտեզն է, այդ Մի հատ էլ էլի կարելի է։ Փաշինյան ջան, Այդ է։ Շնորհակալ եմ։ Մի հատ էլ կարելի է։ Խնդրեմ։ Մի հատ մեզի մի հատ կարելի է, չէ՞ նկարվել վարչապետը ժողովուրդ։ Ես չէ, ինձ չեմ խնայ։ Գնացի։ Ժոր ջան, արդեն պետքա գնամ։ Վարչապետ կարելի է նկարվել։ Արագ, եթե արագ հասցնում ենք, կարելի։ Շուտով։ Համեցեք։ Տիկո, դե մի սիրու նկարի։ Հայաստանի քարտեզ ընկերուս համար։ Պարոն վարչապետ։ Հա ջան։ Նկարեցի։ Որ խնդրեմ երկու հատ էլ էլի։ Որ խնդրեմ մի հատ էլ, մի հատ էլ, մի հատ էլ ուզում։ Գյուղի վիճակը ոչ բարևոք վիճակի համար։ Հերթով կլուծենք, հերթով կլուծենք։ Հա, պարոն վարչապետ, գտավ բարև ձեզ։ Եղբայր, նկարվել արդեն չենք անում։ Ես եկել եմ հատուկ, շատ կներեք, էլի։ Հա, եղբայր։ Եկել եմ, վիրահատված եմ, էլի։ Ես եկել եմ իմ շնորհակալական ասեմ, քու կյանքին մեռնեմ, ցավը տանեմ։ 700 000 իմ տեղը մուծել եք, ոտերս։ Առողջություն։ Աստծո արևը ձեր Երբ եք գլխին լինի։ վիրահատվել։ Մի ամիս կես առաջ։ Լավ է գնում, բուժվում։ Նորմալ է, ցավը տանեմ։ Աստծո արևը քո վրան լինի։ Շնորհակալ եմ, Ձեր եղբայր ջան։ կողքին կայնած ենք։ Շնորհակալ Եղավ։ եմ, եղբայր ջան։ Ոտդ գազին, պավառոտներին էլ։ Եղավ։ Շատ եմ ձեզ սիրում, մի հատ նկարում եմ, էլի ձեր։ Նկարվենք ու գնանք, վсё։ Լավ, եկեք, դե դուք էլ եկեք նկարվեք։ Դե արագ, արագ ուղղակի։ Խնդրեմ, խնդրեմ։ Խնդրում եմ արագ, էլի ժամանակ է խնդիրում։ Վերջին նկարը, վերջին նկարը էլ չենք նկարում։ Շատ ենք ձեզ սիրում, պարոն Փաշինյան։ Ես էլ ձեզ եմ սիրում։ Գնացինք ժողովուրդ։ Ով ասում։ Մի հատ պարոն վարչապետ։ Հատ բուկլետ տվեք, բուկլետ չկա։ Բուկլետ, բուկլետ տվեք։ Հա, նկարվենք, պարոն վարչապետ։ Եթե քայլելիս ընթացքում, ահա, եղավ, էլի քարտեզ։ Քայլելու ընթացքում, եղբայր, քայլելու ընթացքում։ Սենց պետք է անես, օբյեկտիվը ծռես։ Այս գյուղը տրանսպորտ չունի։ Գիտեմ, Կողքի գյուղերն էլ շատ Գիտեմ։ ահավոր վատ վիճակ։ Մեր ծրագրում մենք տրանսպորտը գրել ենք։ Խնդրում, բայց այս Պետք է լուծենք, պետք է լուծենք միանշանակ։ Պետք է լուծենք։ 2022 թվից Կլինի մի հատ նկարը։ 2022 թվից շենքը սարքել եմ ու այդ թղթաբանությունը մուծել եմ հողշինարարության շենքը սարքել եմ։ Որտեղ, Մուծումները որտեղ։ Գեղանից, տեստեղ եմ սարքել։ Ու անընդհատ այսօր կստորագրենք, վաղը Ով կստորագրենք։ համայնքը պետք է անի, թե ով։ Ով պետք է։ Համայնքը պետք է ստորագրի, փեջաթի, փողն մուծել եմ սա։ Մի հատ Իսախանյան ուրա, մի հատ իրա տվյալն են վերցրեք։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ։ Շնորհակալ ենք, ժողովուրդ ջան, առայժմ։ Արի եղբայր։